Պարոնյան, ճիշտ հասկացա, փոփոխությունը հիմնականում սրան է վերաբերում, ես հոդված 2-ի մեջ, որ գրածասույն օրենքն ուժի մեջ է մտնում պաշտոնական հրապարակմանը հաջորդող օրվանից, մնացած մասը հանում ենք եւ տարածվում։ Հիմա մենք դա կարող ենք առաջին ընթերցման բել անենք, երկրորդ ընթերցման բել։ Եթե ընդամենը այդ հատվածն է, Ես նույնիսկ խմբագրած տարբերակ ունեմ, կարող եմ տրամադրել։ Այսինքն լրամշակված տարբերակ։ Այո, անփոփոխ։ Այսինքն լրամշակելու բան էլ չկա, ընդամենը ես եւից սկսած ճնջում եմ։ Կա այդ տարբերակը մոտ։ Հա։ Պատրաստ կամ մոտս, եթե։ Չէ, նկատի ունեմ սրանից բացի ուրիշ բան էլ չկա։ Որևէ բան չկա։ Ովքե հասկանալի է հարգիտ գործընկերներ չեն կանում։ Անցումային դրույթների մեջ, որ սահմանում օրենքը ուժի մեջ է մտնում հրապարակմանը հաջորդող օրվանից, սա թողնում ենք։ Ու իսկ հաջորդ մասը, որ գրում է եւ տարածում 2023 թվականի հունվարի 1-ից ծագած հարաբերությունների վրա, սրա անհրաժեշտությունը, քանի որ չկա, այս ձևակերպումը հանում ենք։ Այդ դեպքում քվեարկենք միանգամից այս առաջարկով առաջին թերթում թող մաքուր վիճակում մասնակցեն։ Ովքեր են համաձայն այս առաջարկին, կողք միաձայն, եւ այս առաջարկով լրամշակված տարբերակին ովքեր են կողք, դեմ, ձեռնպա, 5 կողմ 1 ձեռնպա, շնորհակալություն։